Ողջույն, սիրելի ընկերներ, ապրիլի 11-ին մեր հանրահավաքի ժամանակ Սամվել Կարապետյանը մեկնարկը տվեց այն փոփոխություններին, որ մենք ունենալու ենք հունիսի 7-ի հաղթանակից հետո։ Բայց ես այստեղ կուզենամ առանձնացնել, որ այդ փոփոխությունը սկսվում է նաև մեզանից յուրաքանչյուրից։ Յուրաքանչյուր քաղաքացի պետք է մասը դառնա այն փոփոխության, որ Սամվել Կարապետյանը և մեր թիմը նպատակ ունենք իրականացնելու։ Դա տնտեսական բարեփոխումներն են, նոր աշխատատեղերի ստեղծումը, աղքատության հաղթահարումը, դա անվտանգային և մեր ազգային արժանապատվության վերականգնում է, որպեսզի մենք վերականգնենք մեր ինքնավստահությունը, ոտքի կանգնենք, չմտածենք, որ անարդարությունը գալու է մեր դուռը, մեր ընկերների դուռը, այնպես ինչպես որ մենք տեսանք երեկ մեր ընկերների հետ։ Մենք պետք է բոլորս մասը լինենք այս փոփոխությունների, սիրելի ընկերներ։ Ես դա եմ ուզում, որպեսզի մենք հավատանք, մենք բոլորս քարոզ անենք, բացատրենք, ներկայացնենք այն ծրագրերը, որ ներկայացնում է Սամվել Կարապետյանը։ Եվ հավատացեք, միասնական ուժերով մենք հաղթելու ենք։ Հաղթանակ!